Vokşun Argele Arenak İstahır! İşbasık! Sireli Arenak İstahır! Nakuzum emi kani barro bara darnam, esur va melarat aşka tankneri. Aysor arabotyan, 800 մեր արժանապատիվ քաղաքացիները ամբողջ մայրաքաղաքում շարունակեցին անազանցյան ակցիաները եւ դիմադրության երթերը։ Այսօր մենք մեր ծավալներով ավելի ընդգրկուն են եղել, շրջափակվել է շուրջ 70 խաչմերուկ, բազմաթիվ փողոցներ եւ այն խնդիրը, որ դրել էինք մեր առջև, իշնորիվ ձեզ հաջողվել է ամբողջությամբ։ Վստահեցնում եմ ձեզ, բոլոր նրանք, ովքեր մասնակցել են կամ մինչև ժամը 12-ը եղել են քաղաքում, տեսել են քաղաքի շարժը, մեքենաների երթևեկությունը եւ ակնհայտորեն հասկանում են ինչ է կատարվում մայրաքաղաքում։ Սիրելի արենակիցներ, ուզում եմ նաև ձեզ փոխանցել են տպավորությունները, որ բազմաթիվ վարորդներ ժամերով մնալով խցանումների մեջ դադարեցնում էին մեքենաների երթևեկությունը, դուրս գալիս եւ միանում մեզ։ Իրոք կարող ենք արձանագրել, որ օր-օրի մեր շարքերը ավելանում են եւ մեր քաղաքացիները բռնումով են մոտենում այն անազանցյան աշխատանքներին, որ միասին իրականացնում ենք։ Եկեք ողջունենք մեր հայրենակիցներին։ Սիրելի հայրենակիցներ, նաեւ ուզում եմ տեղեկացնել, որ չնայած այսօրվա ծավալներին մենք ոստիկանության կողմից բռնի ուժի կիրառում, ինչպես նախորդ երկու օրերն էր, չենք արձանագրել եւ այսօր բերման ենթարկվածների թիվը 1 տասնյակից չի անցնում։ Ի տարբերություն նախորդ օրերի, որ թիվը հասնում էր 600-700 հոգու։ Սա նաեւ ձեր ձեռբերումն է, սա նաեւ մեր բոլորի միասնական աշխատանքի արդյունքն է։ Կտրվում ա, չէ՞ անցորը անձրևը։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն այս օրերի շատ է խոսվում, դուք տեսնում եք տարբեր բանսարկուներ, իշխանության սպասավորներ եւ իշխանության որոշ ներկայացուցիչներ անընդհատ փորձում են ներկայացնել, որ այն, ինչ կատարվում է այս հրապարակում, դա անօրինական է։ Այն, ինչ որ անում ենք, դա սահմանադրության եւ օրենքների խախտում է։ Սիրելի հայրենակիցներ, այն, ինչ որ անում ենք, դա Հայաստանի Հանրապետության քաղաքացու սահմանադրական իրավունքն է եւ սա բացարձակ օրինական է, եւ օրեցօր մեր ծավալները պետք է ավելանան։ Մենք պայքարում ենք այո նաեւ Հայաստանի Հանրապետության սահմանադրության համար, այս սահմանադրության, որտեղ հստակ գրված է, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը անձեռնամխելի է, եւ հայոց բանակը, երկրի պետական ղեկավարությունը պարտավոր է պահել երկրի ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը։ Այսօրվա իշխանությունները դա չեն անում։ Ուրեմն մենք նաև հանուն Հայաստանի Հանրապետության սահմանադրության եմ այս պայքարը։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ առադառնալ մի թեմայի, որ շատերդ այս օրերին լսել եք։ Մի կեղտոտ եւ ստոր քարոշցություն է իրականացվում հետեւյալ կոնտեքստով, որ պայքարող եք Արցախի համար, գնացեք Ղարաբաղ պայքարեք, Երևանի փողոցներում
Արցախ չեմ պայքարում։ Սիրելի արենակիցներ, սրանով կրկին վիավորում են մեզ, կրկին հրավիր վիավորում են Հայաստանի Հանրապետության արժանապատիվ քաղաքացու։ Ես վստահեցնում եմ, այս հրապարակում ներկա մարդկանց մեծամասնությունը անմիջական մասնակցություն է ունեցել եւ 44-օրյա պատերազմին եւ ապրիլյան պատերազմին եւ շատ-շատերը նաեւ արցախյան առաջին պատերազմին։ Եկեք նախ ողջունենք մեր արենակիցներին։ Այս հրապարակում հաճախ կանգնած են լինում Արցախի եւ Հայաստանի Հանրապետության ազգային հերոսներ։ Այս հրապարակում են իրենց որդիներին, զավակներին կորցրած ծնողները։ Այս հրապարակում են մարդիկ, ովքեր պատերազմին կորցրել են իրենց ձեռքերը, ոտքերը, հաշմանդամ են դարել։ Այս հրապարակում են այն մարդիկ, ովքեր պայքարել են ոչ միայն թուղթ ու գրիչով, այլ իրենց կյանքի գնով հայրենիքը։ Երբ որ հայրենիքի պաշտպանությունը սահմաններում էր հայ մարդը, այս հրապարակի ժողովուրդը եւ բազմաթիվ այլ հայորդիներ ոտքի կանգնեցին, գնացին սահման հայրենիքը պաշտպանելու, եւ այո, 44-օրյա պատերազմի ժամանակ ողջ ազգը ոտքի կանգնեց եւ լծվեց երկրի պաշտպանությանը։ Դա փաստ էր, բայց այդ պատերազմը մենք պարտվեցինք, որովհետեւ ունեինք դավաճան ղեկավարություն։ Ուրեմն, վերջ տվեք այդ սրիկայությանը, որ եթե Արցախ եք պայքարում, գնացեք Արցախ։ Երբ որ պետք էր, Արցախում էինք։ Այսօր Հայաստանի եւ Արցախի ճակատագիրը որոշվում է այս հրապարակում։ Դրա համար հայ մարդը այս հրապարակում է։ Այսօր Արցախի հարցը պահանջում է քաղաքական լուծում։ Դրա համար մարդիկ դուրս է եկել այդ քաղաքական պահանջի հետևից։ Ուրեմն սրանից հետո որևէ մեկը չփորձի պիտակավորել եւ ասել, որ Արցախ պաշտպանող եք, գնացեք Արցախ։ Երբ որ պետք է եղել, Արցախում ենք եղել, հայրենիքի պաշտպանության կողքտ ենք եղել, այսօր էլ հարց ունի քաղաքական լուծում, հանրային ճշմամբ, համաժողովրդական շարժմամբ, դուրս պետք է վրանդենք այս իշխանությանը, հանուն Արցախի, հանուն Հայաստանի։ Սիրելի հայրենակիցներ, մի հարցել եմ ուզում անդրադառնամ։ Մենք արդեն 2 օր է, որ այս տարածքում ունենք ամոթի պատ։ Բոլոր այն պաշտոնյաները, ծառայողները, ովքեր գործում են ժողովրդի դեմ, ծառայում են անձերի, այլ ոչ թե պետությանը, իրենց նկարները հաթ-հաթ գամելու են այդ ամոթի պատին, որ ժողովուրդը միշտ հիշի այդ մարդուն, նաև հիշեն իր ընտանիքի անդամները, հարազատները, հարևանները։ Երևանից իզ մոտեցան տարբեր քաղաքացիներ եւ փաստաբաններ, առաջարկեցին, որ այդ ամոթի պատում տեղ գտնեն նաև այն դատավորների անունները, ովքեր կատարելով այս իշխանության ապօրինի հրահանգները, մարդկանց տանում են ապօրինի կալանքի։ Սիրելի արենակիցներ, դատական համակարգում կան արժանապատիվ դատավորներ, ովքեր ծառայում են պետությանը։ Նրանք տեղիք չեն տալիս ոչ ընդդիմության, ոչ իշխանության, ոչ հանրային որևէ պահանջի, իրենք կատարում են օրենքով իրենց լիազորությունները։ Չնայած այս իշխանությունների բոլոր ճշումներին, իրենք հավատարիմ են մնում օրենքին, սահմանադրությանը եւ արժանապատվությանը։ Եկեք ծափահարենք այդ մարդկանց, որտեղ իրենք ամուր են պահում մեր պետության հիմքերը։
Դու գիտեք որ կան կալանավորված դատավորներ, ովքեր չեն կատարել այդ խելագարի ապօրինի հրահանգները մարդկանց կալանքի տանելու համար։ Եկեք հատուկ ծափարենք նաև այդ դատավորներին։ Իսկ դահլիճի պատվեր կատարող ստրուկ դատավորները հայտնվելու են այդ ամոթի պատին, որ ողջ ազգը իմանա, ողջ ազգը իմանա այդ սրիկաներին, ովքեր մարդկանց տանում են ապօրինի կալանքների։ Սիրելի հայրենակիցներ, մենք երթ ենք նախատեսել, ինչպես ամեն մեր հանրավակից հետո։ Բեմ բարձրանալուց առաջ իմ գործընկերներն ասում են, որ եղանակային պայմանները լավ չի։ Բեմ բարձրանալուց հետո կարծես թե փոխվեց։ Հիմա ուզում եմ դուք որոշեք։ Պատրաստ եք։ Ուզում եք։ Ձեր ցավը տանեմ։ Ուրեմն այն սկզբան է, որ պայմանավորվել ենք, որ որևէ արև, անձրև, եղանակային պայման մեր ընթացքը չի կարող կասեցնել, դա ուժի մեջ է։ Ուրեմն մեկ անգամ ևս, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ։ Ուրեմն շարժվենք մեր հերթական դիմադրության երթը, կրկին ուժ ցույց տանք, կրկին ուժը ստանանք, թող մեր քաղաքացիները միանան մեզ, վերադառնանք ու շարունակենք հարավակը։ Երթը կսկսենք Սարատնովա պողոտայով։